Սպորտը դուրս է քաղաքականությունից։ Երկար ժամանակ կար պնդում, որ այս երկու ոլորտները միմյանց չեն առնչվում։ Սակայն երբ Ռուսաստանը հատուկ գործողություն սկսեց Ուկրաինայում, փոխվեց ամեն բան։ Ռուսաստանի դեմ սկսեցին պատժամիջոցներ կիրառել ոչ միայն տնտեսապես, այլ նաև սպորտի բնագավառում։ Նախ UEFA-ն Ուկրաինայում հատուկ ռազմական գործողության պատճառով Սանկտ Պետերբուրգին զրկեց 2022 թվականի Չեմպիոնների լիգայի եզրափակիչն անցկացնելու իրավունքից։ Մրցաշարի եզրափակիչը կկայանա Փարիզում։ FIFA-ն և UEFA-ն ֆուտբոլի Ռուսաստանի տարբեր տարեկային հավաքականներին ու ակումբներին հեռացրին բոլոր միջազգային մրցաշարերից։ Այս ամենից հետո իրար հետևից սկսեցին նման որոշումներով հանդես գալ տարբեր սպորտային կառույցներ։ Բասկետբոլի Եվրոլիգան նմանատիպ որոշում կայացրեց ռուսական ակումբների վերաբերյալ, հեռացնելով նրանց մրցաշարից։ Քիչ ուշ բասկետբոլի միջազգային ֆեդերացիան պաշտոնական հայտարարություն է տարածել, ըստ որի Ռուսաստանի բոլոր ակումբները եւ հավաքականները դուրս կմնան FIBA-ի հովանու ներքո անցկացվող մրցումներից։ Սահմանափակումները վերաբերում են նաեւ կանանց եւ երիտասարդական թիմերին։ Ֆորմուլա 1-ը հայտարարեց, որ 2022 թվականի Սոչի Grand Prix-ն չեղարկվելու է։ Վոլեյբոլը եւս հետ չմնաց ու Ռուսաստանի նախ զրկեց ազգային լիգան ընդունելու իրավունքից, իսկ հետո արդեն վոլեյբոլի աշխարհի առաջնությունից։ Եսանովա Վասկի միջազգային միությունը դադարեցրել է Ռուս եւ Բելարուս մարզիկների ազգային դրոշի ներքո հավաքականների մակարդակով միջազգային մրցումներին մասնակցելու հնարավորությունը։ Անմասն չմնացին նաեւ բադմինտոնը, սեղանի տենիսը եւ հրաձգությունը։ Իսկ ողի մրցումներին մարզիկները կարող են մասնակցել չեզոք կարգավիճակով։ Ձմեռային մարզաձևերը նույնպես հետ չմնացին։ Տափողակով հոկեյի միջազգային ֆեդերացիան հայտարարեց Ռուսաստանի եւ Բելարուսի ազգային հավաքականների մասնակցությունը միջազգային հանդիպումներին անորոշ ժամկետով կասեցնելու մասին։ Չմշկավազքի միջազգային միությունը նույնպես հեռացրեց Ռուս եւ Բելարուս մարզիկներին իր ենթակայության տակ գտնվող մրցաշարերից։ Նրա հովանու ներքո անցկացվում են Գեղասարքի, Շորտրեկի եւ Չմշկավազքի մրցումներ։ Դահուկային սպորտի միջազգային ֆեդերացիան եւ բիատոնի միջազգային միությունը հայտարարել են, որ Ռուսաստանը հեռացվում է միջազգային մրցաշարերից մինչեւ ընթացիկ մրցաշրջանի ավարտը։ Դեռևս հեռացման եւ տարբեր մրցաշարեր ընդունելու ձերկելու մասին որոշումներով հանդես են եկել այս սպորտաձևերը, բացի բացառվում, որ տվյալ շարքը լինի շարունակական։